Ողջույն, իմ անունն է Տոնի Էնթոնի։ Ես մեծ հանրահավաքականի հասարակություն կազմակերպության հիմնադիր տնօրենն եմ գլոբալ ծառայության հետ միասին, որի նպատակն է փոխանցել Հիսուս Քրիստոսի ավետարանն ամբողջ աշխարհում։ Շատ տարիներ առաջ է, երբ մի հավատարիմ քրիստոնյա միսիոներ ինձ հյուր եկավ Կիպրոսի բանտում, որտեղ ես բանտարկված էի։ Այդ ժամանակ ես այլասերված և սրիկային մեկն էի։ Դա 1990 թվականի մայիսի 3-ն էր, երբ ես ունեցա անհատական և դրամատիկ ապաշխարություն, որն արմատապես փոխեց իմ կյանքը։ Այսօր ես պատկանում և ամբողջությամբ վստահում եմ Տեր Հիսուս Քրիստոսին, այլ ոչ թե Թոնի Էնթոնիին։ Ես չեմ պատրաստվում երկինք գնալ նրա համար, որ կարդացել եմ Աստվածաշունչը, ոչ էլ նրա համար, որ քարոզել եմ շատ մարդկանց։ Ես պատրաստվում եմ երկինք գնալ այն բանի համար, ինչ ինձ համար արել է Քրիստոսը։ Իմ անձնական նպատակն ու միսիան է տարածել ավետարանի բարի լուրը, որը փոխել է իմ կյանքը և որը կարող է փոխել աշխարհում յուրաքանչյուր մարդու կյանք։ Ներկա պահին 100 երկրներում հիմնադրվում են ամուր համագործակցական հարաբերություններ մեծ հանրահավաքականի հասարակություն ծառայության և տեղական եկեղեցիների միջև, որպեսզի հաջողությամբ իրականացնեն իրենց կրկնակի տեսիլքները նրանց հասնելու և աշակերտելու համար։ Սկզբում հասանելի լինել կորսված հոգիներին, ամեն քայլում հրճակելով և տարածելով ավետարանն անհատներին և մարդկանց խմբերին, օգտագործելով բարձրախոսներ, կիսվելով ազդեցիկ վկայություններով, տարածելով քաղաքականություն, մեդիայի կապի և այլ միջոցներ, որը հնարավոր է կիրառել։ Եվ երկրորդ, որպեսզի սովորեցնել քրիստոնյաներին, ինչպես լինել արդյունավետ ավետարանչության մեջ, դրամադրելով ծավալուն և պրակտիկ ուսուցում, վերազինելով անհրաժեշտ միջոցներով, պարբերական վերապատրաստման ուսումնական ծրագրերի սեմինարների միջոցով, ապահովելով որակյալ նյութեր և ռեսուրսներ։ Մեծ հանրահավաքականի հասարակություն ծառայության նպատակն է վերացնելու այն բացը, որը գոյություն ունի եկեղեցու և աշխարհի միջև, հասնել մարդկանց վստահելով Հիսուս Քրիստոսի ավետարանին։ 2016 թվականին Հայաստանում կունենանք հնգորյա ուսուցման սեմինարներ և պրակտիկա։ Սիրով սպասում եմ բոլորիդ։